Թապարողշների ագրեսիվությունից հարձակումներից բողոքներ ահազանգեր ամենօրեն ստանում, բայց ավելի շատ ծայրամասային թաղամասերից շրջում են ոհմակներով ու հավաքվում են հատկապես աղբարքների մոտ։ Մոտ 1 ամիս է Գյումրիի միակ ընկերությունը իրականացնում է թապարողշների վնասազերծում ստերջացման եղանակով։ Բերում են կլինիկա, հետազոտություն են անցնում շները, եթե կասկածելի հիվանդություններ, այսինքն կա կասկած բարդ հիվանդությունների կամ անբուժելի հիվանդությունների, անպայման թեստավորում են անցնում, եթե կենտանին առողջ է, նոր ուղղվում է դեպի վիրահատարան վիրահատվելու, եթե չէ, այլապես էվտանազիայի միջոցով դադարեցվում է կենտանու կյանքը։ Ստերջացում կատարվել է 130 շների մոտ, բայց վարակիչ կամ կասկածելի հիվանդություններով պայմանավորված էվթանազիայի ենթարկվածներ չեն եղել։ Ըստ մասնագետների, վիրահատությունից հետո շների մոտ լինում են միայն հորմոնալ փոփոխություններ, իսկ նրանց հետագա ագրեսիվությունը բացառել անհնար է։ Ինչ կվերաբերվի կենտանու վարկային փոփոխությունները, որը իժա իծն է բնույթով եկած է, ոչ հորմոնալ ֆոնի վրա, դրա համար ոչ մեկս պատասխանատու չեն, ոչ դուք, որպես քաղաքացի, ոչ ես, որպես բժիշկ։ Ըստ անասնաբույժի, թապարող շների ագրեսիան երբեմն գալիս է նաև մարդկանցից։ Միայն սննդի պակասից չէ, որ շները գազազում և ագրեսիվություն են ցույց տալիս, շների հանդեպ մարդիկ վատ վերաբերմունք են դրսևորում։ Ասում են կենդանին ագրեսիա է, ագրեսիվ է, մեզ կծում է, հարձակվում է, հաճում է։ Եթե դու քնած կենդանու կարող ես քացով կամ քարով կամ փայտով խփել, կենդանին պետք է պատասխանի։ Մասնագետները նշում են, որ ստերջացման էֆեկտիվությունը տեսնել հնարավոր է միայն 2-3 տարի անց։ Թապարող կենդանիները բնության մեջ կատարում են նաև կարևոր դեր, և նրանց բնակավայրից հանելը կլինի վտանգավոր։ Չի կարելի միանգամից այս էկո համակարգից շներին հանել, որովհետև իրանք էլ իրանց կերային այդ բանի մեջ, բուրգի մեջ որոշակի հարց կլուծեն, որոշակի կրձողների կամ ոչ պիտանի կենտանների հարց կլուծեն։ Եթե մենք ամբողջությամբ դուրս մղենք մեր այս համակարգից կադուներին կամ շներին, պատրաստ կդիանենք ուրիշ վայրի կենտանիներին դաշտից կամ անդառից քաղաք ընդունելու։ Թապարող շների վնասազերծման տարբերակներից մեկն էլ համարվում է կացարանների ստեղծումը, երբ վտանգավոր ու ագրեսիվ կենդանիները կմեկուսացվեն թաղամասերից, կստերջացվեն ու կպահվեն հատուկ պայմաններում։ Կացարանները նաև ինչի համար են պետք։ Արդյունք, եթե մենք ակնկալենք, կացարանը օգնող միջոց է, որովհետև կացարանում այդ շները, որոնք որ անոտևան են կամ թապարող են, կհսկվին, իրա բոլոր հիգենյան կարելի է կազմակերպել, հագա համաճարակային բոլոր միջոցառումները ճիշտ կազմակերպել, որովհետև ամեն մի վակցինացիան պահանջում է իրա ըստ պրոտոկոլի համապատասխան կարանտինային օրեր։ Պետք է անպայման կենտրոններում հավաքվեն, թե չէ ինչ է ստացվում, հարձակում են երեխաների վրա մեծ խմբերով, արդեն վայրի տարբերություն, որ կարող են վայրի դառնալ, գազանությունն էլ իրենց մեջ կա, չէ՞ որ կենտանին ու գազանությունն իրենց մեջ խոսում է։ Շիրակի մարզում գործող միակ ստերջացման կլինիկայում օրական ի վիճակի են առնվազն 4 կենդանու վիրահատություն կատարել, իսկ գյումրեցիները ինչքանով են գոհ կամ դժգոհ կատարված աշխատանքներից, արձագանքը կենտրոն եղած հումորային զանգերն են։ Մարդիկ զանգեն, պահանջեն, որ շների ադամները քաշեք, շունը ադամներով կխածե մարդուն, ոչ թե սերական օրգաններով, դուք սերական օրգանը կհանեք, շունը ինչպես կվնասազեք ձեր շանը։ Բայց էլի համբերատար 30-40 րոպե ամեն այդ բանակցիի հետ, այդ մարդիկ այդ բացատրողական աշխատանքը կկատարեն, որ այս ծրագիրը վնասազերծում չէ, այլ ստերիլիզացնեն։ Քաղաքապետարանի հետ կնքված պայմանագրով ընթացիկ տարում կլինիկայում կստերջացվեն 350 շուն, իսկ ծրագիրը կլինիկայի հետ կլինի շարունակական, թե ոչ կախված է արդյունավետությունից։ Թապարող շների հարձակումներից բողոքներ հասնում են նաև գյուղական համայնքներից, իսկ գումարներ տրամադրել գյուղական բյուջեից ստերջացման համար հնարավորություն չունեն։ Ալեքսան Սարգսյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։